Դուք դիտում եք առաջին դերատվականը, տաղավարում Արթուր Աղաբեկյանն է, բարև ձեզ։ Հայաստանի եւ Արցախի համար շատ կարեւոր է, որ Ռուսաստանում իրավիճակը հանգուցալուծվեց առանց ապակայունացման եւ քաոսի։ Այնպես չէ, որ կայուն Ռուսաստանը հուսալի անվտանգության երաշխիք է, անթերի մեխանիզմ, արդյունավետ մեխանիզմ, սակայն կասկածից վեր է, որ քաոսի ապակայունացման մեջ հայտնված Ռուսաստանի պարագայում Հայաստանի եւ Արցախի անվտանգության միջավայրում ռիսկերն ու սպառնալիքները բազմապատկվելու էին։ Այս պահին ուղիղ տեսակապով միանում եմ Արցախ, զրուցելու եմ Արցախի ազատ հայրենիք քաղաքացիական միացյալ դաշինք խմբակցության պատգամավոր Արամ Հարությունյանի հետ։ Պարոն Հարությունյան, ողջունում եմ ձեզ, շնորհակալություն մեզ միանալու համար։ Նախ սկզբում հասկանանք, ինչպես էին Արցախում հետևում Ռուսաստանում ծավալվող շաբաթօրյա իրադարձություններին, արդյոք կասկած չկա, որ Ռուսաստանը կարծես այդ իրադարձությունների արդյունքում պարզվեց, որ այնպես էլ չի կարողանում իրեն պաշտպանել, ինչպես է պաշտպանելու Արցախին եւ Արցախահայությանը, համեցեք։ Ես ախտում եմ ասել, որ այդքան էլ չեմ տեսնում այն, որ Ռուսաստանը ինքն չի կարողանում պաշտպանել, բայց ես կողմից նաեւ լրիվությամբ տեսնում եմ ձեր այն ճշտած գաղափարը, որ հանկարծ վիճակը Ռուսաստանում հայցան անար սաբաղտային մեզ համար կուլտուրիստի է պարում։ Եվ նաև համամիտ են այն տեսակի է, որ Ռուսաստանը մեզ համար 100% և որ է երկիր, կարծում եմ, չի կարող այլ երկրի համար լինել 100% երաշխիք, և միակ, այսպես ասած, 100% երաշխիք քո սեփական ուժերն են, բայց Ռուսաստանը կարող է լինել դաշնակից, և այս պահին ես կարծում եմ, որի վրա ինչքան էլ թերություններ կան, և մենք այդ թերությունների համար մասին բազմաթիվ անգամ խոսել ենք, բայց ամեն դեպքում այսպես էլ ավելի մեծ աղետի չվերածել այն, ինչ կարողանում է Արցախում, այսօր միակ այսպես փոխողակը քաղաքականությունն է։ Տեսեք, զինված խռովության ժամանակահատվածում Արցախում տեղակայված ռուս խաղաղապահները եւ Հայաստանում գտնվող ռուսական ռազմաբազան ղեկավարվում էին Պրիգոժինի, կարելի ասել, վերահսկողության տակ անցած կամ գրաված Ռոստովում գտնվող հրամանատարական շտաբից։ Այս փաստը առիթ տալիս է մտածելու, որ Ռուսաստանում կարծես արդեն ներքաղաքական ինչ-որ պրոցեսներ, զարգացումներ են գնում, խմորումներ, եւ այս պահմաններում ռուս խաղաղապահական ջանքերը կարող են չբավարարել Արցախում անվտանգությունն ապահովելու համար, և մեզ իրականում պետք են միջազգային խաղապահ մեխանիզմներ։ Այդ մասին նաև հայտարարություններ տարածել Հայաստանի արտգործնախարարությունը և միջազգային խաղապահական մեխանիզմի ներդրման անդրաժեշտության մասին էր եւս մեկ անգամ շեշտել։ Այո, գիտեք, սա մասին շատ է խոսվում, բայց այնքան շուտ է այս գաղափարը, որովհետեւ մենք գիտենք, որ նման մեխանիզմ առելու համար պետք է բոլոր կողմերի համաձայնությունը և հասնել սրան նաև աշխարհակարգական վիճակում բավականին բարդ է։ Իհարկե, մենք հասկանում ենք, որ կարող ենք շատ ավելի լավ գործի, բայց մյուս կողմից նաև այնքան այս հեռու, որ այսպես իրատեսական այսօր սա համարել դժվար է։ Իրատեսականը այսօր ունեցած մեխանիզմները դարձել է ավելի արդյունավետ, և մենք սրա մասին շատ անգամ խոսացել ենք, և նաև ամենաբարձր մակարդակով սրա մասին հայտարարել են, որ եղած մեխանիզմները պետք է լինեն էլ ավելի հուսալի, և պետք է լրացուցիչ գործիքակազմ ունենա քաղաքի առաքելությունը, որպեսզի դասարկելի բախումները, որոնք պարբերաբար արձանագրվում։ Պարոն Արթունյան, հասկանանք, ինչպիսին է հումանիտար իրավիճակը Արցախում, արդեն տեղեկություն կա, որ Ադրբեջանը կարծես արտոնել է Կարմիր խաչի միջազգային կոմիտեին, որպեսզի բուժառուներին տեղափոխի Հայաստան, Հայաստանից նաև Արցախ, ինչ իրավիճակ է։ Իրավիճակը ծայրահեղ ցանր է, հասկանք, որ արդեն ամսի 15-ից ի վեր որևէ հումանիտար բեռ Արցախ չի տեղափոխվել, միակ բանը, որ ռուսաստանցիները ինքնաթիռ եւ իհարկե մեր սեփական, այսպես
rezervnere ce în care o mas parte. Ia vicea cu o rețor, va da nume, șața în regulă. E tapat, asta nu e urma, dar nu urma sa masă. Așa, dar nu e ca fiul nevoie în acele. E la zăgvațe în este așa, dar nu o rețor, e la rădie, dar nu e așa. Dar nu faci arumul, ai da arveți, Ivan ne de la profeții, bați hântineriți mecă, nici vor armov, ca vor vedea, bați hântine, bați mative, e mânața hântine, învați. Բաքուն արցախցիներին առաջարկում է Աղդամ Ստեփանակերտ ճանապարհահատվածից օգտվել, իսկ բուժառուներին տեղափոխելու համար Հակարիի կամուրջը, սա ընդունելի է արցախցիների համար։ Իհարկե անընդունելի է, եւ սրա մասին մենք բազմաթիվ անգամ խոսել ենք, սա Բաքվի այսպես իրենց կողմից հրճակած ինտեգրման քաղաքականության բռնի, այսինքն ինտեգրման քաղաքականության այլ նրանք ընդ փորձում են այսպես կոտրել արցախցիների կամքը եւ սա միանշանակ անդրադրելի է եւ ստերության նաեւ ներկայացնել Կարմիր Խաչի մեթիաների անցնելը որպես իրենց կողմից այսպես կառուցողական քայլ եւս բավականին այսպես անգուրջ է որովհետեւ Ադրբեջանը խախտել է դարձան 6-րդ կետը եւ ստերության որը վերահսկողություն չի որ Ադրբեջանը ստանկության փակի կամ Հունիսի 27-ին կկայանա Հայաստանի և Ադրբեջանի արտգործնախարարների բանակցությունների երկրորդ ռաունդը, առաջինը հիշում եք 4-որ տևեց Վաշինգտոնում, երկրորդ փուլը ընդհանրապես պետք է կայանա ամսի 12-ին, բայց Բաքվի կողմից չեղարկվեց այդ հանդիպումը, հիմա արտգործնախարարները հանդիպելու են, բայց այս ընթացքում կարծես ադրբեջանական կողմը ամեն ինչ արեց, որպեսզի այս բանակցությունները կամ այս հանդիպումը տեղի չունենա։ Կրակեց երասխում հայ-ամերիկյան համատեղ մետալուրգիական գործարանի աշխատանքներն իրականացնող աշխատակիցների ուղղությամբ, հրադադարը խախտեց թե հայ-ադրբեջանական սահմանում եւ թե շփման գծում, այսինքն ամեն կերպ խոչընդոտեց, հա, որպեսզի այս բանակցությունը չկայանան։ 15 օրից ավելի կարելի ասել փակ է պահում ընդհանրապես, հա, հումանիտար բեռների համար եւ Կարմիր Խաչի միջազգային կոմիտեի համար փակեց ճանապարը։ Մենք խոսեցինք արդեն, որ հնարավորություն է տալիս բուժառուներին արդեն Կարմիր Խաչի միջոցով տեղափոխել Հայաստան կամ Հայաստանից Արցախ։ Մենք նաեւ հասկանում ենք այս ընթացքում բանակցություններից եւ ամենատարբեր քննարկումներից, որ ԵԽԽՎ-ի Եվրամիության կարելի ասել Միացյալ Նահանգների դիրքորոշումը այս հարցում նույնն է։ Հիմա ինչ սպասել Վաշինգտոնյան այս բանակցություններից։ Բանակցությունների հիմքում միանշանակ Արցախի բնակչության անվտանգությունն ու իրավունքներն են։ Ինչ է լինելու։ Դիտեք, կարծում եմ բոլորի համար արդեն պարզ է, թե Ադրբեջանը ինչպիսի քաղաքական դրել, նրանք մաքսիմալիստական դիրքերի եւ նաեւ հաշվի են ինչպիսի տուղում է գտնում այսօր աշխարհը, ինչպիսի կոնֆլիկտներ են տեղի ունենում եւ աշխարհի ուշադրությունը բոլի վարկերում է եւ փորձում են մաքսիմալ այսպես իրենց համար իրավիճակ ստեղծել եւ նաեւ զուգահեռ նրանք այսպես ճշտել են գործակցել եւ արցախյան կոմիտեի եւ հայաստանյան կոմիտեի մաքսիմալ այսպես իրավիճակից փոքր են եւ մենք բազմաթիվ անգամ ասել ենք, որ սա անընդունելի ձև է, այսինքն որ ճնշումներ են գործադրում եւ ստիպում բանակցել այդ ճնշումների ներքո պարտադրված օրակարգ են եւ ստիպում են խոսել միայն ու միայն այդ օրակարգի ներկայացնելիս, անընդունելի է եւ բանակցել համարվել չի կարող։ Հասկանում ենք նաեւ, որ Հայաստանի համար բար 44-օրյա պատերազմի արդյունքներից հետո այսպես բանակցել, նաև հաշվի առնելով այն ուժային բաղանսը,
որ այս պահին ռեգիոնի մարկա է, կարծում եմ փորձ է արվելու ինչ-որ միջազգային մեխանիզմ ստեղծել, և միակ իրատեսական այսպես Բաքու Ստեփանակերտի խոսության ձևաչափը սա է, որտեղ մենք հասկանում ենք, որ ուղիղ և ամբողջ ժամանակ առանց որևէ միջնորդների և առանց միջազգային երաշխիքի սա բանակցություններ համարվել չի կարող, որտեղ Ադրբեջանը այսպես ճնշողի դերում է անդեց գալիս, և ոչ թե բանակցումը, այլ փորձում է իր կամքը պարտադրել և երկխոսություն այսպես կառուցողական ստեղծելու համար պետք է նման մեխանիզմներ։ Իմ տեղեկությունով նաև արևմտյան այսպես թևը սրա կողմնակից է, և կարծում եմ այն սրա մասին է լինելու, նաև սրա մասին է լինելու բանակցությունները, և եթե հաջողի նման մեխանիզմ ստեղծելու է ներդնել, կարծում եմ շատ կարևոր կլինի, բայց մենք պետք է նաև այսպես երկու աշխարհակարգական բևեռների արանք չընկնենք, մենք պետք է հասկանանք, որ կա Ռուսաստանի Հրաշնություն, որը ունի իր ճայերը տարածաշրջանում, և որը այսօր ֆիզիկապես ներկայացված է տարածաշրջանում, և պետք է նաև բնականաբար հաշվի առնենք նաև իրենց դիրքորոշումը ճայերը։ Ստեփանակերտը պատրաստ է ուղիղ երկխոսության Բաքվի հետ։ Ես նշեցի, իհարկե պատրաստ ենք, բայց միայն այն պարագայում, որ լինեն միջազգային երաշխիքներ և մեխանիզմներ։ Մարիա Զախարովան ուրբաթօրը կոչ էր անում Բաքվին ամբողջությամբ ապաշրջափակել Լաչինի միջանցքը։ Պարոն Մարությունյան, այս ընթացքում թե Զախարովան, թե Լավրով արտգործնախարար պարբերաբար հայտարարություններ են անում, կոչերով են հանդես գալիս, բայց հիմա ապաշրջափակման հերթական կոչ։ Ով է ապաշրջափակել Լաչինի միջանցքը, բնականաբար Բաքուն ադրբեջանական կողմը, ում թողտվությամբ կամ ներկայությամբ ռուս խաղաղապահների։ Ռուս խաղաղապահները տեղում, եթե չեն կարողանում ապահովել արցախահայերի և արցախի անվտանգությունը, հա, և թույլ են տալիս Հակարիի կամրջի վրա գործողություններ, թույլ են տալիս Լաչինի միջանցքի փակում, այս դեպքում հայտարարությունները զավեշտալի չեն։ Գիտեք, ադրբեջանական կողմը բավականին ծանր է տարել այս հայտարարությունները, նրանք պաշտոնական այսպես մեծ իշխանական մամուլը այսպես անընդհատ խոսում է նրա մասին, որ Ադրբեջանը Ռուսաստանը միակ կողմանի հայտարարությունը, և որովից է ձև չի քննադատել Հայաստանին, որը այսպես գործողությունների է դիմել, և այլ, և այլ, և Ադրբեջանը նաև այսպես զայրացած է, որ չի են մեզ նման կոչ անում, մենք չենք շրջափակել, մենք ապահովում ենք անվտանգությունը, և այլ, և այլ, ունեն իրենց հիմնավորումները, որ փակել են, որովհետև անվտանգության պատասխանատուն, և այլ, միանշանակ կարծում եմ, որ Ադրբեջանը իհարկե սամունիկուլացնում է, և Ռուսաստանի այս հայտարարությունը, և այլ կողմից նաև իհարկե պետք է խոստովանենք, որ միայն հայտարարություններով բավարարվել պետք չի, որտեղ Ադրբեջանը անտեսում է բոլոր հայտարարությունները, այդ թվում նաև մատրիալներ միջազգային դատարանին, և հույս դնել, որ հերթական հայտարարության այսպես Ադրբեջանի որ կառուցողական քայլերի և բոլոր հայտարարություններին նաև պետք է հաջորդեն գործողությունները, բայց նաև պետք է այսպես անկեղծ լինենք, և եթե ժամանակագրորեն հետ գնանք, և հասկանանք, թե երբվանից Ադրբեջանը սկսեց այսպես անտեսել իր իսկ վրա ստանձնած պարտավորությունները, և Ռուսաստանի հայտարարություններին այն նման ձև արձագանքել, մենք կտեսնենք, որ սա տեղի ունեցավ հենց ռուս-ուկրաինական պատերազմի մեկնարկից ի վեր, ինչ այդ ևս Ադրբեջանի կողմից նման փորձեր կատարվում էին, և Մուրադովի այսպես հրամանատար եղած ժամանակ, և Կասանկուկովի մինչև նաև ճանապարհի շրջափակում, և այնպիսի գործողություններ կատարվեցին Ռուսաստանի կողմից, որ ռոպեներ հետո ճանապարհը բաց էր, բայց արդեն այսպես
պատերազմի մեկնարկից հետո տեղ ունեցավ եւ փարոխի դեպքեր եւ այլ դեպքեր բազմաթիվ, որտեղ Ադրբեջանը խախտեց պարտավորությունները, բայց ռուսական կողմը շատ ավելի մեղմ էր եւ փորձեց այսպես սուրակները ջարդել, եւ մենք կարծում եմ հասկանում ենք ինչի դա սա պայմանավորված, եւ կայունության դեպքում կարծում եմ Ադրբեջանը ստիպված կլինի նորից կառուցողական դաշնակներ։ Զախարովը նաև հայտարարում է, որ հույս ունի, որ Երևանը դուրս չի գա երրակողմ ձևաչափով, հա, պայմանավորվածություններից։ Սա ինչ է ենթադրում, որ օրինակ կողմերից մեկը, Ադրբեջանը, արդեն դուրս է եկել այս գործակցության ձևաչափից, ամենայն դեպս ադրբեջանական կողմի գործողությունները կարծես դրա մասին են փաստում։ Դե գիտեք, մարտ ամսին առաջի անգամ, երբ ոստիկանների պատմությունը տեղ ունեցավ այլ ֆրանկային ճանապարհում, ռուսական կողմը առաջին անգամ հայտարարեց, որ Ադրբեջանը խախտել է նոյեմբերի 9-ի հայտարարությունը, ոչ թե հրադադարել է, այլ հենց հայտարարությունը, եւ փաստ է, որ Ադրբեջանը տարբեր կետերում խախտել է իրականում հայտարարությունը։ Հայաստանի մասով ռուսական կողմը կարծում եմ նկատի ունի հայտարարության 9-րդ կետը կոմունիկացիաների ապաշխարակումը, ինչի մասին, ինչի վերաբերյալ Հայաստան դրական արձագանքեց եւ ասեց, որ պատրաստ է վերաբացմանը եւ իր վրաստանձնած պատասխանատվությունը կատարման։ Պարոն Հարությունյան, շնորհակալ եմ զրույցի համար։ Ես էլ եմ շնորհակալ։ Մեր հեռուստադիտողներին նշեցնեմ, զրուցում էի Արցախի ազատ հայրենիք քաղաքացիական Միացյալ Դաշինք խմբակցության պատգամավոր Արամ Հարությունյանի հետ։ Հետևեք մեր աշխատանքին առայժմ։